Բարև ձեզ, սա Top-Test է, որ հետաքրքիր իրադարձություններն ու դրանց մասին համացանց եւ մամուլի արձագանքը ներկայացնում է մեկ հաղորդման մեջ։ Ինչից սկսվեց եւ ուր հասավ։ Մենք այսօր ձեզ կպատմենք։ Ռուս ընկերուհուն իրար մեջ կիսելու առաջարկի համար հայերի կռիվը համացանցի հիթ է դարձել։ Տեսանյութի հերոսին սպառնում է 8 տարվա ազատազրկում։ Ռուսական էստրադայի սեքս խորհրդանիշ Վերա Բրեժնևայի ոչ մասնագիտական այցը Երևան։ Շաբաթվա ուրախությունն ու ներողությունը։ Ես ընդհանրապես ուզում եմ ժողովրդից ներողություն խնդրել, որ ես բացակայում եմ։ Այնպես որ այսօր տժժում ենք բոլորս։ Հայ երիտասարդները կաղապարված են մենթալիտետով, ինչը հաճախ խանգարում է։ Պարզաբանում է քասթինգների գիտակը։ Ծնողների հետ կապված ընկեր, ամուսին, հարևանները ինչ կասեն եւ այլն։ Սարթիր Լաո աշխարհահռչակ խմբի Wake Up համերգային շրջակայությունը նվիրված է հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին։ Անցած շաբաթ Հայաստանը հրաժեշտ տվեց իր 3 հերոսներին՝ Սերգեյ Սահակյանին, Ազատ Սահակյանին եւ Սարգիս Նազարյանին։ Արցախում ընթացող միասնություն 2014 զորավարժության շրջանակներում ուսումնավարժական թռիչք իրականացնելիս ադրբեջանական կողմը խոցել էր հայկական օդուժի Mi-24 հարվածային ուղղաթիռը, որի ընկածվայրն Ադրբեջանը պահում էր ինտենսիվ կրակի տակ, արհամարելով միջազգային կառույցների ցանկացած միջնորդություն օդաչուների մարմինները դուրս բերելու կապակցությամբ։ Արցախի պաշտպանության բանակի հատուկ նշանակության ստորաբաժանումը ստիպված դիմել էր հատուկ գործողության, որի արդյունքում դուրս էին բերել հակառակորդի կողմից կործանված ուղղաթիռի անձնակազմից մեկի դին եւ 2 օդաչուների մասունքները։ Հազարավոր մարդիկ Երևանում Նոր-Նորքի Սուրբ Սարգիս եկեղեցում մասնակցեցին մեր 3 օդաչուների հոգեհանգստյան արարողությանը։ Այն միաժամանակ հուզիչ ու ճնշող էր։ Ստյոպա Սաֆարյանն այս առիթով գրեց. «Տղերք ջան, հոգիներդ լույս դառնա ու բարի երազներ գաք ձեր ընտանիքների անդամներին ու բալիկներին։ Մեր եղբայրները չհասցրեցին իրենց արտասովոր բացառիկ երևացող հերոսությունն անել, որով կհպարտանայինք այնպես, ինչպես օրերս հպարտություն ապրեցինք ուղղաթիռի անկման վայրում 4 հոգանոց հատուկ ստորաբաժանման իրականացրած բացառիկ գործողությամբ»։ Իսկ Ղարաբաղ ինֆո կայքը գրեց, որ հավաստի աղբյուրից տեղեկացել է, որ Արցախի իշխանությունները փայլուն գնահատելով հատուկ ջոկատայինների թշնամու կողմից կործանված ուղղաթիռի օդաչուների մարմինների եւ ուղղաթիռի կարևոր մասերը տարհանելու գործողությունը դրամական խրախուսանքի են արժանացրել նրանց։ Մարտի դաշտում փայլուն հաղթանակին տղաները ավելացրել են եւս մեկը՝ բարոյական հաղթանակ։ Մեզ համար նախատեսված ֆինանսական խրախուսանքը փոխհատուցում են զոհված օդաչուների ընտանիքներին, հայտարարել են հատուկ ջոկատի տղաները։ Հայ-ադրբեջանական նման սրված իրադրության պայմաններում անցած շաբաթ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի պատվիրակությունը Բաքվում մասնակցեց Եվրոպայի օլիմպիական կոմիտեի 43-րդ գլխավոր համաժողովին։ Դրա շրջանակներում եվրոպական երկրների ազգային օլիմպիական կոմիտեների ներկայացուցիչների հետ կայացած առանձին հանդիպումների ժամանակ քննարկվել է Հայաստանի մասնակցության հարցը 2015 թվականին Ադրբեջանի մայրաքաղաքում կայանալիք եվրոպական մարզական առաջին խաղերին։ Եվրոպական մարզական առաջին խաղերի կազմակերպիչ կողմը մեկ անգամ եւս շեշտել է, որ կապահովի հայկական պատվիրակության անվտանգությունը։ Համաժողովի ընթացքում նաև որոշում է կայացվել հոբելյանական 45-րդ համաժողովն անցկացնել Հայաստանի մայրաքաղաք Երևանում։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեն հատուկ հաղորդագրություն տարածեց ու նշեց, թե կարծում է, որ հայ մարզիկները պետք է մասնակցեն Բաքվում կայանալիք եվրոպական առաջին մարզական խաղերին, մեկ անգամ եւս ապացուցելով, որ Հայաստանի մարզիկներն ամենուր կարող են բարձր պահել մեր երկրի պատիվն ու հեղինակությունը։ Այդուհանդերձ հաշվի առնելով հարցի նրբությունը եւ կարեւորությունը ՀԱՕԿ-ը վերջնական որոշում է կայացնելու միայն մարզաշխարհի ներկայացուցիչների հետ հանդիպումներից հետո։ Քաղաքական կյանքի հիմնական ինտրիգը կապված էր իշխանություն ընդդիմադիր եռյակ հնարավոր բանակցությունների հարցի հետ։ Այս առիթով ազգային ժողովի փոխնախագահ իշխող հանրապետական կուսակցության խոսնակ Էդուարդ Շարմազանովը Ազատություն ռադիոկայանին հայտարարեց, որ եռյակին ուղղված առաջարկներն ուժի մեջ են, սակայն իշխանությունները նախապայմաններ չեն հանդուրժի։ Գրոշ չարժային քննադատությունը, որը առաջարկություն չի պարունակում, ասել է Շարմազանովը շարունակելով. «Բյուջեն պետության կարևորագույն քաղաքական փաստաթղթերից մեկն է եւ այդ փաստաթղթի քննարկման ժամանակ ես բացի քննադատությունից, որը շատ դեպքերում կոնկրետ չէր եւ շատ դեպքերում չէր պարունակում առաջարկ, որևէ ծրագրային քննադատություն, որևէ ծրագրային առաջարկ չլսեցի։ Վերոհիշյալը ըստ իշխող կուսակցության խոսնակի խոսում է այն մասին, որ մեջբերում եմ։ Այդ մարդիկ անելիք չունեն։ Հիմա իրենց մոտ մրցույթ է սկսելու մի քանի ամիս հետո, թե ով ավելի շատ կքննադատի իշխանություններին, որովհետև պարզից էլ պարզ է, որ այդ 3 ուժերը մեկը մյուսից շատ տարբեր են»։ Անցած շաբաթ Սյունիքի մարզի դատախազությունն արձագանքելով Գորիսի նախկին քաղաքապետի գործունեության վերաբերյալ լրատվամիջոցների, այդ թվում նաև Ասեկո Սեյեմի հրապարակումներին հանձնարարել են նյութեր նախապատրաստել, ինչի արդյունքում հարուցվել է քրեական գործ։
Նախաքննությամբ պարզվել է, որ Գորիսի նախկին քաղաքապետ Նելսոն Ոսկանյանն իր պաշտոնավարման 14 տարիների ընթացքում հանդիսանալով պաշտոնատարանց չարաշահել է իր լիազորությունները, կեղծ աճուրների միջոցով ապօրինի հողահատկացումներ կատարելով իր եւ իր ընտանիքի անդամների անուններով։ Նելսոն Ոսկանյանը շահույթ ստանալու նպատակով հիմնադրել է շինարարական ընկերություն, որի ղեկավարումը եւս իրականացրել են իր հարազատները։ Իդեպ հենց այդ ընկերության հետ կնքվել են համայնքի կարիքները հոգալու պայմանագրեր, որոնցով նախատեսված գործառույթների ոչ պատշաճ կատարման արդյունքում համայնքի շահերին պատճառվել է էական գույքային վնաս։ Անցած շաբաթը բավական վնասաբեր էր հայկական դրամի համար։ Դեռ երկուշաբթի դրամը ռեկորդային արագությամբ արժեզրկվեց եւ արդեն օրվա վերջին $1 պաշտոնական փոխարժեքը հասավ 435 դրամի, մեկ օրում թանկանալով մոտ 17 դրամով։ Ռուսական ռուբլին թանկացավ 1 դրամով եւ արդեն օրվա վերջին 1 ռուբլին վաճառվում էր 10 դրամով, իսկ եվրոն 540 դրամով, թանկացումը 20 դրամ։ Կենտրոնական բանկը հայտարարություն տարածեց, որով փաստացի ստանձնեց դրամի հետ տեղի ունեցած անախորժության պատասխանատվությունը։ Կենտրոնական բանկի պատճառաբանություններից մեկը բնակչության կողմից ստացվող տրանսֆերտների գնողունակության աճին նպաստելն է։ Այս առիթով Ժողովուրդ թերթը գրեց. այսինքն Հայաստանի պաշտոնյաները մտահոգված են խոպանչիների ուղարկած գումարներով։ Նրանք ցանկանում են ռուբլու գինը բարձրացնել, որպեսզի մարդիկ նոր տարի անեն։ Սակայն ինչպես միշտ լավ չստացվեց։ Ու եթե ռուբլին շարունակի իր ազատանկումը, ինչը կանխատեսում են մասնագետները, ապա Հայաստանի կենտրոնական բանկը ռուբլու օրինակով շարունակելու է արժեզրկել դրամը։ Լրագրող Բաբկեն Թունյանն էլ այս առիթով գրեց. եթե լավ բան է դրամի կտրուկ արժեզրկումը, կներեք փոխարժեքի ճշգրտումը։ Այս 2-3 շաբաթը ինչու եք դրա դեմ պայքարում ու $50 միլիոն լցնում շուկա։ Հոդուկ մեր տնտեսության վատը չեք ուզում։ Դե իսկ հաղորդման այս հատվածում շաբաթվա ուշագրավ մի քանի դեպքեր ու մտքեր կարճ եւ առանց մեկնաբանության։ Գորալ, բղավել, սուլել, ծափարել, պարել, բարձրանալ աթոռներին, ես ձեզանից հետո ես բոլորը կմաքրեմ, հեչ չմտածեմ։ Այնպես որ այսօր տժժում ենք բոլորս։ Հոգալու ենք բոլոր այն խավին, ովքեր սոցիալապես անապահով են, բայց շատ են ուզում նայել հեռուստացույց։ Իհարկե ադրբեջանցիները ճիշտ ասած կարծում եմ տեղին է այս բառը օգտագործել, այնքան էշ են, որ թե քանդում են, թե լուսանկարները տեղադրում են համացանցում։ Հիմնահատակ ավերել են պատմական Բախշիկ գյուղի եկեղեցին։ Вы нарушили. А что сейчас пишешь? В данный момент пишу постановление по вашему нарушению. А это не нарушение, а без Ну а что это такое? Ладно, ушел, не пиши, пожалуйста, командир Чам. Уж очень ты хороший человек надо. Если был бы плохой, бы то не писал. Լինում են դեպքեր, երբ մեր քաղաքացիները առնետատունը մտնում, զանգում են, փրկարար են կանչում, միջատներ են, ամենապրիմիտիվ միջատների, մկների, ինչ խոսք լինում է, որ ավելի լուրջ ահազանգեր ենք ունենում ճակերտների մեջ, իհարկե կանանց շորերի, լվացքի պարաններին փաթաթված լինելու եւ այլն։ Հաղորդման այս հատվածում հարցազրույց հայտնի լինելու հնարավորության եւ քաղաքացիական հասարակությունում ակտիվ լինելու կարեւորության մասին։ Այսօրվա իմ հյուրը մասնագիտությամբ ատամնաբույժ է, սակայն զբաղվում է բոլորովին այլ աշխատանքով եւ հասարակությունն էլ նրան ճանաչում է որպես ինդիվիդուում քասթինգի տնօրեն։ Իր հիմնած կազմակերպության ձեռքբերումների, Facebook-յան ակտիվության եւ այլ հարցերի շուրջ այսօր զրուցում ենք ինդիվիդուում քասթինգի տնօրեն Աշոտ Սարգսյանի հետ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերի համար։ Դուք մասնագիտությամբ ատամնաբույժ եք, սակայն այն աշխատանքը, որ այսօր կատարում եք, բոլորովին տարբեր է ձեր մասնագիտությունից։ Դուք զբաղվում եք քասթինգների կազմակերպմամբ։ Մի փոքր մանրամասնեք, ինչ աշխատանք է դա, ինչին է միտված։ Ինձ թվում է ցանկացած մարդ իր կյանքի որևիցե մի փուլում ունի հնարավորություն ընտրելու։ Այսինքն դու կարող ես ընդունվել ինստիտուտ երիտասարդ տարիներին, հա, քեզ թվում է, որ դու ուզում ես դառնաս կոնկրետ, ասենք թեկուզ բժիշկ, հա, ասենք ոնց որ ես, բայց անցնում է ժամանակ, դու աշխատում ես, միգուցե սիրում ես գործը, դա կապ չունի, բայց ինչ որ ժամանակահատվածում դու կարող ես բացահայտես քո մեջ քո երկրորդ կողմը։ Ու հենց մեր կենտրոնը զբաղվում է նրանով, որ մենք կարողանանք բացահայտել մարդկանց մեջ, որտեղ գրանցվողները բազմաթիվ են, բայց նրանցից ոչ բոլորն են հայտնվում էկրաններում գլխավոր դերերում բնականաբար։ Ու հենց այդ կաստինգի մասն է, որ այսօր մարդուն տալիս է հնարավորություն տեսնել ինչ է կատարվում էկրանի այն մի կողմը,
ու կարծում եմ չեմ ուզում ասեմ տաղանդավոր, որտեղ ինքը շատ մի քիչ լայն հասկացողություն է, տարբեր մարդկանց աչքերում տարբեր ձև է նայվում այդ ամեն ինչը, բայց ռեժիսորների ընտրությամբ կամ պրոդյուսերների ընտրությամբ մարդիկ այսօր հնարավորություն ունեն դառնալու հայտնի ու հասնեն իրենց երազանքին։ Այսինքն ձեր կենտրոնը հնարավորություն է տալիս, որպեսզի մարդը հայտնվի ինչ-որ էպիզոդիկ եւ մասսայական դերում, թե հնարավոր է նաեւ ժողովրդի լեզվով ասած կինոյի աղջիկ կամ տղա դառնալու վաղեմի ցանկություն բոլոր տեսակի, այսինքն սկսած մասսայականից վերջացած գլխավոր դերերով, ու ավելին ասեմ ձեզ, որ իմ ստուդիայի առաջի կոնկրետ կարգախոսն է, թե կարելի ասել աշխատանքային մեխանիզմը նա է, որ ես ընդունում եմ աշխատասեր մարդկանց։ Եթե գալիս են ամբիցիոզ արդեն են, որ ի սկզբանե ուզում են մի անգամից ինչ-որ մի բարձրան, ես չեմ անցալում դա, ես չեմ ընդունում դա ու դրան հեչ լավ չեմ նայում, դրա համար նման մարդիկ ավելի քիչ շանս են ունենում սովորաբար։ Ես չեմ կարծում, որ կարող եմ խոստանալ ինչ-որ մեկին գլխավոր դեր, չէ։ Դա ժամանակա ու ընտրությունը ոչ միայն մենք ենք անում, այսինքն դա քննարկվում է։ Քննարկվում է ռեժիսորների հետ, պրոդյուսերների հետ, այսինքն որոշիչ ձայնը դու չես լինում, դրա համար խոստումները սուտ է, կարծում եմ, եթե կան նման կազմակերպություններ ու խոստանում են, ուրեմն խաբում են։ Մի անգամ նշել եք, որ աշխատանքի ընթացքում շատ եք ականատես լինում հայ երիտասարդության մենթալիտետով կաղապարված լինելուն։ Դրան բախվում եք գրեթե ամեն օր, սակայն այս հարցը կարծես լուծում չունի։ Ինձ թվում է մտածելակերպը մի քիչ պետք է փոխվի։ Գիտեք, խնդիրը ինչու՞մ է կայանում, ավելի ներսից ասեմ, հա, մարդու ցանկությունը չի վերանում, եթե դու իրան սահմանը փակես։ Այսինքն, եթե նա ուզում է նկարահանվի, ինքը գալիս է դիմում է։ Մենք մինչև այսօր արդեն 8 տարի աշխատում ենք մոտ, հա, մինչև այսօր ունենք խնդիր որոշ իհարկե մարդկանց հետ, հա, ծնողների հետ կապված, ընկեր, ամուսին, հարևանները ինչ կասեն եւ այլն։ Հասարակ նկարանում խոսքը չի գնում պատժվելու տեսարան, հա, որը որ ասենք մենք այսօր ֆիլմերում կարող ենք տեսնել կամ թեկուզ բանը ներքնազգեստով կուպալներ նկարահանումները, որոնք որ կլիպերում ենք տեսնում։ Միշտ նման է օրինակ մեր համար խնդիր է լինում, բայց մենք միշտ ունենում ենք խնդիր բարեկամ հարազատների հետ։ Այսինքն նկարահանվողն է ունենում խնդիր, եղել է դեպք, որ առավոտյան պետք է լինի նկարահանում, երեկոյան ժամ 10-ին զանգում ասում, պապաս իմացել է ու չի թողում։ Այսինքն պապայի արգելքով ցանկությունը չի վերանում։ Միգուցե ճիշտ ավելի դա բացատրվի դիմորդին, իր ծնողը բացատրի, որ գիտես, ինչ պատճառներով չեմ ուզում։ Բայց ոչ արգելքով, որովհետև նա թաքուն է գրանցվում, նա թաքուն է այդ անում, դա շատ սխալ է։ Այսինքն քանի կան ջղային հայրերը, բարեկամները եւ հարազատները, հայ երիտասարդությունը ազատ եւ կոմպլեքսներից թաքուն է անելու, խնդիրը դրանում է, վատը դրանում է, այսինքն մի քիչ ավելի հանգիստ է պետք նայել այդ ամեն ինչին ու չեմ ասում միանշանակ անել։ Պրոստը պետք է մի քիչ ավելի ազատ նայել այդ ամեն ինչը, որովհետև եթե մարդ ուզում է, նա մեկը անելու է, ինչքան էլ ուզում ես իրան փագի, ինչքան էլ ուզում ես արգելի։ Ի վերջո դա կարող է տունը հենց նույն որոշ մարդկանց մոտ շատ է լինում դες դեպքեր, էլի, ասենք հայրն է զանգում, ժամ 11-ն ան նկարահանումը չի ավարտվել, լխի է ուշանում, ինչի է տենց լինում, դե հիմա չես կարող մարդուն մանրամասն բացատրես, որ գիտես, որ մի կադրը մի դուբլով չեն ստանում սովորաբար, նույն կադրը նկարահանում է մի քանի անգամ, որ հետո մոնտաժի ժամանակ ընտրվի լավագույն հատվածը, հա, ծնողի պատկերացմամբ այդ process-ը մի քիչ ուրիշ է։ Նույնն էլ աղբոր, նույնն էլ ընկերոջ։ Դրա համար երբեմն լինում են նման խնդիրներ։ Երբ դաշտն էի ուսումնասիրում, ես հասկացա, որ ինդիվիդուում քասթինգը կարծես թե իր տեսակով եզակի է Հայաստանում ու դաշտում մի տեսակ մենաշնորհային վիճակում է հայտնված։ Սա ավելի շատ նպաստավոր իրավիճակ է ստեղծում, թե նաև բացասական կողմեր ունի։ Կողքից տպավորությունը տենց է, բայց կան կաստինգ ստուդիաներ էլի տարբեր, որոնք որ աշխատում են, ինձ լավ է իրանց ներկայությունը։ Ես դες դաժե բացատրեմ ինչի, որովհետև մինչև դու չփորձես ինչ-որ մի բան, հա, դու չես հասկանա մյուսի քաղցրությունը կոպիտ ասած։ Արդյոք գնում են տարբեր տեղեր, տարբեր հույսերով, տարբեր խոստումներ են լսում, տարբեր ակնկալիքներ ունեն, ի վերջո համոզում են, որ ճիշտը մերն է ու գալիս են մեր մոտ, որովհետև ես իմ աշխատանքային մեխանիզմին շատ լուրջ հետևում եմ ու այդ մենաշնորհի տպավորությունն էլ հենց այդ աշխատանքից էլ երևում է։ Դրա համար ինձ լավ է, ինչքան շատ լինեն, ինչքան շատ բացվեն, լավ է։ Մի կողմից էլ վատ է, նրա համար պրոստը մարդիկ են խաբված լինում, այդ է վատ, որովհետև
Ես շատ վատ եմ նայում նրան, որ մարդիկ երազանք են կոտրում։ Այ դա չի կարելի անել երբեք ոչ մի պարագայում։ Դե բիզնեսը է իրանով, հա, ասենք, կամ հոբի է, եթե քո համար, բայց մարդու ցանկությունն ու երազանքը երբեք չի կարելի կոտրել։ Դա ամենասխալ բանն է, որտեղ մարդը ձգտում ունի, դա հիասթափություն է առաջացնում, եթե դու իրան ինչ-որ ոսկե սարեր ես խոստանում, ինքը գալիս է այդ ամեն ինչը լրիվ ուրիշ ձև է տեսնում ու հասկանում է, որ չէ, всё-таки սա իմը չէր, բայց իրականում դա կարող է սխալ որոշում լինի, որտեղ կարող է դա հենց իրանն էր, ուղղակի ինքը սխալ տեղեր գնացել։ Մի պահ թողնելով բիզնեսը, դաշտում առկա գործունեությունը եւ այլն, անդրադառնանք այլ ոլորտի։ Այսօր հասարակությունում նոր կատեգորիա կա հստակ, Facebook-յան հերոսներ կարող ենք կոչել պայմանականորեն։ Դրանք մարդիկ են, ովքեր պարբերաբար կիսվում են իրենց մտքերով, իրենց անհանգստությունն են արտահայտում այնտեղ եւ այլն։ Կայքերն էլ դա վերցնում տանում են որպես ինֆորմացիա, տարածումը մարդը դառնում է հայտի, դուք դրանցից մեկն եք կարծես։ Ինձ թվում է ավելի շուտ ինդիվիդուումով այդ ամեն ինչը սկսվել, то есть կայքերի մոտ հետաքրքրություն առաջացել է այդտեղից, որ սկզբից պրեմիերաներ ես անում տարբեր տեսահոլովակները եւ այլն, իրանց մոտ հարց առաջանում ով է ինչով է զբաղվում, դրանից հետո երևի թե գրառումներում էլ են հետաքրքիր բաներ տեսել ու չեմ ասի, որ իրանք կապ չունեն, իրանք կապ ունեն իհարկե մեծ նշանակություն են կայքերը, որոնք գրառում են տանում, բայց իրանք ոնց որ իմ այս մի աշխատանքի հետ համատեղ, հա, օգնել են երկկողմանի է դա լինում, էլի, այսինքն զուտ դա չի պատճառը, որ ինչ-որ մի ձև դու երևաս։ Դուք Facebook-ում ակտիվ եք, որովհետև բիզնեսի պահանջն է այդպեսին, թե դա Աշոտ Սարգսյանի մարդկային տեսակն է։ Իմ մոտ էջում հենց այդ դասավորվածությունը կա։ Երբ որ դա վերաբերում է բիզնեսին, ինքը շատ հստակ տեղադրվում է նույն տեքստով, պարտադիր, որ դա զգացվում է, որ դա, ասենք, մեր աշխատանքն է ներկայացվում։ Բայց երբ որ լինում է կարծիք ես շատ ժամանակ արտահայտում եմ այն դեպքում, երբ որ ինչ-որ մի բան եմ տեսնում, լրահոսում կամ իրականում լսել եմ, որ տես բան կա, հա, որը որ շատ ազդում է իմ վրա, որտեղ ես համարում եմ ինձ շատ հեռու քաղաքականությունից, բայց տանել չեմ կարող այդ ամեն ինչի հետ մեկտեղ անարդարություն եւ ինչ-որ սուտ բաներ։ Շատ ժամանակ տեսնում ես բաներ, որոնք որտեղ որ չես կարող քեզ զսպես ուղղակի ու քո կարծիքն ես արտահայտում, դա քո էմոցիոնալ դաշտն է, ու դու տեսնում ես քեզանից անկախ, որ քո պես մտածողներ շատ կան, որը հաճելի է իհարկե։ Շատ խնդիրներ եք մատնանշում ու վերհանում նույն անարդարության եւ այլ կատեգորիաների առնչվող, երբևէ արձագանքներ ստացել եք։ Օրինակ, այս կամ այն խնդիրը ճանապարհային ոստիկանությանը, Parking City-ն եք հաճախ անդրադառնում, որ արձագանք են ասեն, այ ճիշտ էիք ասում, այս խնդրում թերացել ենք եւ կլուծենք այդ։ Լրատվականով չէ, բայց այն որ ես վստահ եմ ավելի քան որ այդ ինֆորմացիան հասնում է մարդիկ ծանոթանում են խնդրին, ես դες մի բան ասեմ, ես այդ օֆիցիալ կողմը չեմ սիրում։ Թող խնդիրը լուծեն, թող էլի օֆիցիալ չպատասխանեն, չգիտեմ ինչ որ լրատվական կայքերով ինչ որ հայտարարություններ չտարածեն, բայց թող խնդիրը լուծեն։ Ես տարբեր գրառումներով տեսել եմ, որ լուծվել են խնդիրներ։ Լուծվել են խնդիրներ, որոնք որ կապված են եղել, ասենք, քաղաքապետարանի հետ, զիվիլ մաքրման հետ կապված։ Օրինակ եմ ասում, որ դու կարաս մի հատ գրառում անես, որ այսինչ տեղում սենց է։ Ես չեմ մեղադրականով դա ուզում ասեմ, ես ուզում դա կարելի է մատնանշել ուղղակի, որովհետև ես մեխանիզմը այդ ամբողջ պատկերացնում եմ սենց, ով որ ստեղ է, իրան միշտ տակից ասում են, որ այնտեղ լավ է սա։ Դրա համար ինքը չգիտի, որ ներքևը խնդիր կա։ Ու երբ որ դու գրառում ես անում, ստեղ տեղեկանում են դրա մասին։ Ստեղից մի թեթև հիշացնում են ստեղ ու սկսում է կարգավորվել սա։ Ոչ թե նրա համար որ դա ասել է այս մարդը կամ այն մարդը։ Այսինքն կա բաց օղակի մեջ ինչ-որ բաց թողած վիճակ, որը մենք պրոստը նպաստում ենք դաս գրառումներով, որ վերանա։ Նույն Facebook-յան գրառումների շարքին անդրադառնալով պետք է ասենք, որ այդ գրառումներում դուք նաև քննադատում եք իշխանությունների այս կամ այն կատարած քայլի եւ այլն, սակայն մեզանում ընդունված կարծիք կա, որ եթե մարդն ունի բիզնես եւ հրապարակային քննադատում է կառավարությանը իշխանությանը, կամ այդ բիզնեսից կզրկվի, կամ ինչ որ դժվարություններ կունենա նույն այդ բիզնեսում, երբևէ զգուշացումներ չեք ստացել համապատասխան օղակներից։ Ոչ մի անգամ։ Ոչ մի անգամ ու գիտեք ինչ, ես իշխանությանը չեմ քննադատում միայն։ Ինձ մեկը, ես քննադատում եմ կոնկրետ ոլորտ, ես քննադատում եմ կոնկրետ իրավիճակ։ Այսինքն ինձ մեկը ով է այդ իրավիճակի պատասխանատուն, իշխանությունը կլինի, օպոզիցիան կլինի, թե կողքից ինչ-որ նոր աճող կուսակցություններ կամ ակտիվիստ, հա, ասենք։ Ինձ իրավիճակն է հետաքրքիր։
ինձ նույնիսկ sense ասեմ, լավ կլինի, թող սաղ իրար հետ միանան ու լուծեն երկրի խնդիրը։ Ու թող այդ ամեն ինչը միասին կոչվի մեծ Հայաստան, բայց ոչ թե շատ տարբեր կուսակցություններ, հա։ Այսինքն ֆորմատը մի քիչ այդ չի ուղղվածության իմ գրառումների։ Իմ գրառում ինձ պետք է խնդիրը լուծվի ու մարդկանց լավ լինի։